Ավոլ, այսօր մեր հայագիտական սեմինարների հերթական 191-րդ հանդիպումն է։ Հանդիպումը ես եմ անցկացնում, որովհետև հիմնական անցկացնող այսօր ուրիշ կարգավիճակում է, մեղավորի աթոռին է նստած։ Այսօր մեր հանդիպումը նվիրված է մեր սիրելի Գյուրա Սարգսյանի հերթական գրքի, հերթական շնորհանդեսին։ Բայց նախքան բուն միջոցառումը սկսել, այստեղ ժառանգստական ողջույնի ցանկություն ունեն արտահայտելու Կաթին երգչախմբի երաժիշտ Սևադա Համբարչյանը։ Նախ ուրեմն ձայնը տանկին եմ, հետո կանցնեք մեր գործին։ Շատ շնորհակալ եմ հրավերի համար, շատ ուրախ եմ ողջունեմ ճանաչում Գյուրա Սարգսյանին, այն ողջունեմ երիտասարդությունը լիքը ծառայեց ու դու պետք է այդ ճյուղը տաք, դրա համար շատ շնորհակալ ենք, շատ մեծ գործ եք անում, շատ շնորհակալություն։ Ես որպես երիտասարդ մարդ լիքը սնվում եմ ձեզ համար, լիքը երիտասարդներ սնվում ձեզ համար, շատ շնորհակալություն։
Հայագիտական արարի հիմնադրամի կազմակերպած միջոցառումը, բայց մեղավորը ես եմ, գրքի շնորհանդեսնա, առաջին գիրքս հայերեն լեզվով։ Սա մի քիչ ասենք բանա, ինձ համայելա մի քիչ ասենք տոնական և շատ ուրախ եմ, որ դեկտեմբերի 21-ը համընկավ այս օրվա հետ, քանզի և ուղղակի և անուղղակի կերպով կապ ունի հենց արևադարձի, արևի պաշտոնքի, առաջարկորդության հետ և այլ, և այլ, և այլ, ես շատ երկար հիմա չեմ խոսի, քանզի գիրկը մեկ տարի առաջ հուշտ է սա ռուսերեն տարբերակով և այդ ժամանակ ես երկու անգամ, թե կարծեմ երեք անգամ արդեն մեր հիմնադրամի միջոցառումների շարքում ելույթ ունեցել եմ և երեք անգամ արդեն մանրամասը խոսել եմ այս նյութի մասին, այդ իսկ պատճառով շատ մանրամասը չեմ անդրադառնա, քանզի երևի մեծ մասը արդեն դրան տեղյակ է, հետո համացանցում կա դրա ձայնագրությունը, բայց մի երկու բառով եմ մարդկանց համար օգեր տեղյակ են, թե ինչի մասին է խոսքը, մի երկու բառով ես կկրկնեմ։ Գիրքը վերնագրել նախնյաց հետքերով, բայց երևի ավելի ճիշտ լիներ վերնագրել նախնյաց արևապաշտ հայ քրմերի հետքերով, սա ավելի ամբողջական կներկայացներ գրքի նյութը, բայց երկար կներ վերնագրի համար, այնպես որ վերնագրեցինք նախնյաց հետքերով, խոսքը մի շատ տարօրինակ թեմայի մասին է, խոսքը մեզնից հազարավոր կիլոմետրեր հեռու Սիբիրում գտնվող Յակուտիա կոչվող երկրամասի մասին է, մի երկիր, որը ինք իրեն կոչում է Սախա, մի երկիր, որ ուզում է ասի Յակուտիա կամ իրենց երկիրն իրենք ուզում են անվանեն, ոնց որ մենք ասենք Հայաստան, իրենք ասում են Սախա Սիրե, Սիրե Յակուտիա նշանակում է երկիր, տարածք, հայրենիք, այսօր խոսելու ենք այդ Սախա Սիրեի մասին, Յակուտ Սիրեի մասին, Յակուտիայի ժողովրդի մասին, ավելի ճիշտ է ժողովրդի հիշողության մեջ մնացած և 20-րդ դարի սկզբում արդեն գրի առնված, այն էպոս անվանենք, դուցազնավեպ անվանենք, ասկ անվանենք, դա արդեն բանասենների իրավունքն է, թե ինչպես դա ճիշտ անվանեն, իրենք անվանում են Պոլոնհո, այդ ասկերը, դրանք շատ են, շատ, նույնիսկ քանակը կարելի ասել անվերջ, քանի որ իրենք ունեն մի միտում, որ կարող են մի ասկից մյուս ասկ խմբագրելով տեղափոխել սյուժենները, նոր սյուժեններ ստեղծել, նոր ինչ-որ դրվագներ ծնել, ձևավորել, դրա համար դա անվերջ է, ամեն մի ասկ է կարող լինել 5000 տող, մինչև 50000 տող, այդ ասկերը իրենց Պոլոն հասացողները մինչ հիմա երեկոյան ժամերին նստում և առանց ոչ մի հուշատետրի բանավոր կետքով դա ասենք սեղանի կողքը պատմում էին, ու ասենք մի ամբողջ գիշեր, անգամ 7 գիշեր կա պատմական տվյալներ, որ մինչև 7 գիշեր պատմողը դա պատմում է։ Այսպիսի ասկեն, այսպիսի էպոսներ աշխարի ամենում բոլոր ժողովուրդների մոտ կա, մեկի մոտ հին ձևավորված, մեկի մոտ նոր ձևավորված, ինչի է ինձ Հյուրասարքսյանին հային, ռուսի ասաց դրուկ հետաքրքրել Յակուտ ժողովրդի հետ էպոսը, ինչի համար, նույն հաջողությամբ ցանկացած մարդ կարող է գրել գիրք կամ պատմել, չգիտեմ ասենք, աշխարի հազարավոր, տասնյակ, հարյուրավոր էպոսների, նյութերի, բանի մասին, ինչ կապ ունի սա, ինչ է այս գիրքը գրվել, հայերեն,
հիմա էլ շնորհամբ ես կատարվում։ Հենց ամենաառեղծվածայինը նա է, որ այդ օլոնհոնների մեջ արկա աշխարհ արարման սկզբնական նկարագրությունը կրկնում եմ ու խնդրում եմ դա ընդգծված ընդունեք, խոսքը գնում է ոչ թե յակուտական բոլոր օլոնհոնների մասին և նրանց հերոսների կամ նրանց սյուժենների մասին, այլ խոսքը գնում է այդ էպոսներում նկարագրվող աշխարհ արարումը, այսինքն նախաստեղծ նախնական առաջնաստեղծ առաջնածին ժամանակահատվածը, եւ աստվածները աշխարհ են արարում, տիեզերք են արարում և կյանք են կազմակերպում։ Այս փուլը ըստ իմ խորին համոզմունքը բացարձակ հայկական հետքեր ունի, բացարձակ։ Ես վստահ եմ, որ այդ ինֆորմացիան, այդ փուլի մասին ինֆորմացիան, աշխարհ արարման և արարիչ աստվածների մասին ինֆորմացիան յակուտիայի հասել Հայաստանից, արևապաշտ հայ քրմերի միջոցով, երբ ես դա չգիտեմ, միայն կարող եմ վստահաբար ասել այն ժամանակ, երբ մարդիկ խոսում էին աշխարհստեղծման մասին, այն ժամանակ, երբ մարդիկ այդ կատեգորիաներով էին իրենց փիլիսոփայական զրույցները վարում, այդ ժամանակներում։ Սա է եղել պատճառը, որ ես ռուսերեն հրատարակեմ «Դվարցի այ» գիրքը, հետո թարգմանվի դա հայերեն, և այսօր ձեզ ներկայացվի Դախնյաց հետքերով ըստ ուրանհայ Սախա ժողովրդի օլոնհոնների վերնագրով։ Մի երկու բառ ընդամենը, կատեգորիկ բառեր մասերը, յակուտերեն արարիչ կոչվում է հայ, սուրբ կոչվում է արի, հոգի կոչվում է իչ, երբ ուզում են ասենք սուրբ հոգի, ասում են արարիչ։ Յակուտիայում բազմաթիվ ասպոլկանների նման հետքերը պահպանված, որոնք կրկնում են իմ խոյին համոզմամբ, միայն և միայն բացատրվում են հայկական ժառանգությամբ, միայն և միայն հայերենով և միայն և միայն որոշ պարագաներում շումերենով, անգամ իրենց ինքնանունը Սախ, որ իրենք չունեն բացատրություն, իրենց էպիկական ինքնանունը ուրանհայ չունեն բացատրություն, ընդամենը ասում են ուրանհայ Սախա, դա մեկ ինքնանունն է, ուրանհայ երևի հնագույն ժամանակներում ենք մեր ես կոչել, Սախա հիմա են կոչում, բայց թե որ բառը ինչ է նշանակում, չունեն բացատրություն։ Իսկ իմ խոյին համոզմամբ ցանկացած ժողովրդի ինքնանունը պետք է այդ ժողովրդի լեզվով բացատրվի, դա չի բացատրվում, ուրեմն դա իրեն չի, կամ ինքը ջահել լակում պատմության հանդեպ։ Սա սկզբունքային հարցը ըստ ինձ, և ուրանհայ բառը և Սախա բառը լայն հայերեն են բացատրվում, մենք իմ ելույթներում նախկինում այդ ամենը ինձ ներկայացրել եմ։ Գիրքը թարգմանվել է ռուսերենից, բայց խմբագրված է և շատ նոր բաներ ավելացված է հայերեն տարբերակով, անգամ արդեն գիրքը տպարանում էր, երբ նորից նոր էջեր բացվեցին, նոր հայտնագործություններ տեղի ունեցան, որոնք ես արդեն ասի վերջակետ, սա վերջ չունի, պետք ինչ-որ մի պահ, եթե ուզում ես դու գիրքը տպագրես, պետք ինչ-որ մի պահ կանգ առնես, վերջակետ դնես և թողես մյուս քեզանից ավելի խելոք մարդկանց գոյսի այդ ամեն ինչը։ Անգամ կրկնում եմ այդ ընթացքում, որ մի ամիս արարգիրքը տպարանում էր, արդեն խմբագրի կողմից մի հուշում կատարվել, որ ես կասի իսկապես, որ ճիշտ է, սա է պետք է մենք նշեինք։ Առեղծվածները շատ են, անհավատալի թվացող շատ են։ Կարող եք ասել, թե Յուրա Սարգսյանը յակուտներին փորձում է հայ սարքի,
Բարեկամներ, խնդրում եմ լսեք իմ պատասխանատու խոսքը։ Ոչ, Յակուտը հայ չի և պետք էլ չէ, որ հայ լինի։ Խոսքը գնում է Յակուտների նախնիներին ինֆորմացիա տվող էթնոսի մասին։ Ես ասում եմ, դրանք արևապաշտ հայ քրդեր են։ Ու շնորհակալ եմ ես Յակուտ ժողովրդի այն մասին, ով այս ամենը պահպանել է։ Եվ Յակուտը այդ Օլոնհոմ արտասանում է և խոսում է աշխարհստեղծման մասին, ասում է Արարատ Բայկալ, Բայկալ նշանակում է լիճ, Արարատ ծով, Արարատ լիճ, բոլոր թարգմանիչները ռուսերեն և անգլերեն գրում են Արարատ Բայկալ, Արարատ Բայկալ։ Թարգմանիչներն արդեն գլխի են ընկել, որ պետք է։ Խմբագինները, թարգմանիչները թարգմանել են Արարատը, Արարատը։ Հետո՞ւ դա էլ խորանալու բան կա։ Այո, դա իմ անունն է։ Դա էլ մեր բանը, Ծորյանոններից մեկն է։ Ու սենց բաները շարունակում են։ Սա միառն երկիր է։ Ավելի մեծ քան Արգենտինա, 2-3 անգամ ավելի մեծ քան Ֆրանսիա։ Ընդամենը 500,000, 500,000 ասկ Յակուտները, ու դա մի միատար ժողովուրդ չէ, են այդ ժողովրդի, այդ ցեղի, այդ էթնոսի, այն մասը, ով ում նախնինները պաշտել են իրենց սպիտակ, լուսավոր, արևային, արևաճաճանց, այ հայ աստվածներին, նրանք ես ամենը պահպանել են։ Նույն 500,000-անոց, 500,000-անոց ժողովրդի մեկ այլ մաս, մինչ հիմա պաշտում է շամաններին, որոնք ես ուլուսները, ես տարածքի, ես ինֆորմացիան պահող խմբերը, գյուղերը, ուլուսակրություն, այդ գյուղերը, համայնքները շաման չեն ընդունում, շաման իրավունք չունի ոչ մի բանում մասնակցի, քանի որ դա Արարիչ հայ աստվածներին վիրավորում է։ Տարօրինակ այսպիսի բաներ, այն տարածքը, որտեղ իրենք ամեն տարի հունիսի 21-ին տոնում են նոր տարին, իրենց ըսիղ կոչված տոնակատարությունը, կոչվում է Հայաստան։ Անգամ իրենց ազգային օրացություն, ազգային օրացություն, որ ամեն օրը ունի տղամարդու և կնոջ մեկ անվանում, ասենք այդ օրը ծնված աղջիկը սենց կոչվի, այդ օրը ծնված տղամարդը սենց կոչվի։ Անգամ այդ օրացություն, 4 անգամ տղամարդու անուն որպես հնչում է Հայաստան բանը։ Ու եթե հարցնում եմ Յակուտին, սա հայտազոտողին ինչ է նշանակում այդ Հայաստանը, որտեղ այդտեղ է կոչվեք, գրքի վերջի ջուն վերջի մասում այդ Հայաստան կոչվող ժայրերն են, այդ Հայաստան կոչվող գետն է և այդ պարն է, որի մասում մանի բարել նրեց կասել, ոսու ահայ, ոսի տված ասում են հայ, հայի պար, շուշ պար, մեր կոչայինը շուշ պար, ասում են սա ուսի տված հայի պար, որտեղից ոնց չգիտեն։ Եվ հասում եմ, թե բայցքի է տասկը Հայաստան կոչում, դե ասում ասա, մենք թարգմանում ենք ժայրերի երկիր, քարերի երկիր, ջրերի երկիր, կա, իսկապես էլ տարածքում Բուրյացիայում, Յակուտիայում, Խակասիայում, հայ բառը, նկատում ենք նաև ժայր, քար, լեր, ջուր, իմաստով, էլի պատահականություններ չեն, բայց, եվ վերջնում ենք Հայաստան բառը և սկսում ենք թարգմանել բառ առ բառ, դրի ուրի բան աստացվում, հայ, Յակուտերը կնշանակի Արարիչ, ստան երկիր, Արարչի երկիր, գրքի վերջի մասում, որտեղ գրված է եզրը հանդուրել, բազմաթիվ նման փաստեր կհանդուրել, Ինչ է իմ ասաց ես, բարեկամներ, իմա ով հասել է գիրկը կարթա, երույթ կունենա իր խոսքը կասել, որ արդեն ես կպործեմ ինչ ով մեկնաբանել կամ հարցերին ձիր պատասխանել,
Այս պահին մի խոսք ես վերջացնեմ ինչով։ Դա մեր ժառանգությունն է։ Դա մեր նախնիների ժառանգությունն է։ Կամ մենք պիտի այդ ամենի իմանանք ու դրան տեր լինենք, կամ դրան տիրություն, կանել մյուսներ ինչպես տիրություն արեցին դոլմային։ Կամ մենք պիտի ես ամենը ուշումնասիրենք, բացահայտենք ու իրենց ցույց տանք, որ այդ ինֆորմացիայի նախահայրենիք այստեղ է, քանզի կրկնում եմ, ուշումնասիրել եմ, թե ինչպես են յակուտները, յակուտ հետազոտողները, ռուս հետազոտողները, մյուսները փորձում բացատրել այդ օրոնհոմների առեղծվածները, չկա ոչ մի բացատրություն։ Ման են գալիս ամենուր, Տիբետ, Մոնղոլիա, Չինաստան, չգիտեմ, ամենուր ման են գալիս, թե ոնց բացատրեն ուրանհայ բառը, ոնց բացատրեն սախա բառը, չեն կարողանում։ Ասում են, երևի թե հարամեկներ առաջ մեր նախնիները արևին կոչել են սախա, երևի թե, փաստ չունենք, մենք ունենք փաստը, ես գրքում գրել եմ, մեր գյուղում ամեն օր ամեն հարսանեկի գիշերը առավոտյան և հարսին տնից հանում էին, բոլոր երաժիշտները այդ գիշերը, որ դիմացել էր ուտել խմելու սեղանին, դուրս էին գալիս բակ կամ հանգոն, որտեղից ողջունում էին ծակող արևին, և երաժիշտները նվակում էին մի երաժշտություն, որը մեր գյուղում կոչում է Սախարի։ Սախարի, արև, արի, ողջունում էին արևին, մեր քրիստոնական եկեղեցին մինչ այսօր ունի մի ծես ամառը, ժամը 7-ին, արևակալի ծես, որ կաթողիկոսի գլխավորությամբ քրիստոնական եկեղեցին ողջունում է ծակող արևը, և նամանատիպ փաստեր է շատ, նույն բանը կա ուրանհայ բառի նկատմամբ, նույն բանը կա մյուսդ Հայաստան է, մյուս բառերի և այն արմատական հասկացողությունները, որոնք օլոնհոմների ողնաշարն են ձևավորում։ Ոչ թե պատահական ինչ ու մի բառ համընկավ հայրենի ինչ ու մի բառի հետ, ոչ, պետաքրքիր չի։ Եթե խոսքը գնում է այն բառակապակցության մասին, որը բառ լինելուց զատ նաև փիլիսոփայություն է, հասկացողություն է, գաղափարախոսություն է, աշխարհ ընկալում է, այդ բառերն են կարևոր, դա գողնաշարային բառեր են, դրանք գաղափարախոսություն և աշխարհընկալում ձևավորող բառեր են, այդ բառերը քոնն են, ուրեմն ամբողջն է քոնը, ուրեմն ամբողջն է քոնը, կրկնում եմ, ոչ թե պատահական բառեր համընկան, թե չհամընկան, կամ նման հնչում, կամ նման չի հնչում, դա կարևոր չի, դա ամեն տեղ կարող տասնյակ հարյուրավոր նման դեպքեր ունենալ, բայց առանցքային բառերը չեն կարող համընկնել, և փիլիսոփայության և ազգի էթնոսի անուն են փոխանցում, դա պատահական բառ չի կարելի։ Այսօր յակուտ հետազոտողների շարքերում կան մարդիկ, որոնք ամեն կերպ փորձում են ասել, որ իրենք թուրք չեն, իրենք ասում թրքախոս են, բայց յակուտ ժողովրդի մեջ այսօր կան մարդիկ, որոնք ասում են, այն որ մենք այսօր թուրքերեն ենք խոսում, դա մեր բախտը չի բերել, մենք թուրք չենք, եթե այսօր մենք խոսում ենք ռուսերեն, դա չի նշանակում, որ մենք ռուս դարձանք, եթե Աֆրիկայից Ամերիկա գնացածը խոսում է անգլերեն, դա չի նշանակում, որ նա անգլացի դառա։ Այս տրամաբանությամբ հետազոտողները փորձում են իրենց գտնել և մի բառ ունեն, էշ ծնվածը չի դառնում ձի, թուրք ծնվածը չի դառնում ասկ, սա յակուտ ասացվածք է։ Սա յակուտ ասացվածք է։ Ես գիրքը թարգմանվեց հայերեն, և իմ առաջին հայերեն գիրքն է, և ես շնորհակալ եմ մի քանի մարդուց, որոնց անունները անպայման ուզում ենք, որ այսօր հնչի։
Ես շնորհակալ եմ մի փոքրիկ, գեղեցիկ, այն համբուսնդասի ամենակ կապկասկե պենցրաֆիլմը հիշեցի, կամ Սամոլկա, Սպարցմենկը, Կրասավիցը, մի փոքրիկ հայուհի աղջիկա, աղջիկ Մարիամ Հարությունյանը, ով մեր հարգելի հրաչիկի միջնորդությամբ, դենց կարելի երևի ասել, միացավ իրենց խմբով մեր հայագետներիս և Բրյուսելի համասանի ուսանողներ, ավարտական կուրսի, չէ, որ ասենք թարգման են ինչ-որ աշխատանքներ, և դաղջիկ է բաղ միջակետ, որ այդ դաղջիկ ինձ ընկավ, և ասեցի, վերցրումի, երբ եկես աղջիկ ջան թարգմանի, տեսնենք ինչ կլինի, թարգմանը հիացավ այդ թարգմանությունից, ու մենք եկանք ինձ եզրակայության, և ինք ասեց, ես էլ եմ ուզում այդ գործը վերջացնեմ, ինձ էլ դա շատ երջանիկ թվաց, և Մարիամը Սարությունյան վերցրեց ու թարգմանեց ամբողջ գիրքը, հիանալի թարգմանից, թարգմանեց իմ խոսքը, և ամենակարևոր առաջին անգամ հայ իրականությանն է հայերեն լեզվով ներկայացվում օլոնհոններ երկրական, որը թարգմանել է Մարիամը, որ դուք պատկերացում կազմեք, կարդալով այս օլոնհոները, որոնց մերժբերումները ես արել եմ, դուք կարող եք վստահ ասել, որ 80% օլոնհոներին տիրապետում եք, 80%, քանի որ այն մյուս օլոնհոները, որոնք շատ են, նրանց մեջ արդեն խոսք է գնում 15, 16, 18-րդ դարերում այդ էթնոսի, այդ մոնղոլների, թաթարների, կրիմների, թերոսների ազգային բանդրանց մասին, չկա այն փիլիսոփայությունը, որ ինձ համար կարևոր էր, այն կրկնում եմ արմատը, աշխարհստեղծման արմատը, ամբողջ ճյուղին ես գրքում մեջբերումները կատարել եմ ու փորձել եմ կատարել այն մեջբերումները, որոնք ըստ ինձ ձեզ հայրիդ մեզ բոլորիս շատ-շատ է պետք, շատ-շատ է պետք, անկեղծ եմ ասում, գտնելու եք բաներ, որոնց վրա զարմանալու եք, գտնելու եք բաներ, որոնց վրա շշմելու եք, գտնելու եք բաներ, որոնք ասել եք, ախր սա մերն է, այս բանը մեր մոտ պակասեց, այս բանը մեր մոտ պակասում, հավատացեք իմ խոսքին, ընենց բաները դուք ընդեղ կարդալու ձեր մասին, հայրի մասին, որը մեր հիշողությունը չգիտեմ ինչու չի պաշտպանում, գտնելու եք ընդեղ, ընդեղ չի ասում, երբ որ ես կզարտնեմ, կտենամ աշխարհը ոնց է, ընդեղ ասում է հլավոտի, հլավը զարտացրեք այդ հերոսին, ես քնելա, կարիք ունենք, դրա բզեք սրան, զարտնացրեք, ձեք ինչ հոգեբանական տարբերությունը, պայման չի տնեմ, միջև բոբոք ես կան չդառնում, ասմախքրին ես կոտորում են, հայրիս կոտորում են, հելի, ոտի հելի, հերոս, ծնվի, արի, շուտ, պաշպանիք կո մայր հողա, և այն շատ շատ տարբեր ուրիշ դրվագներ, Մարիամ ջան, շնորհակալություն, որ դու կաս, ես քեզ ցանկանում եմ ամենայն բարիքներ։ Ցանկալի հայուհիկին, որին չեմ ճանաչում, ինչպես և շատ ուշներին չեմ ճանաչում, առաջին անգամ եմ տեսնել այսօր, որոնց որ գրքի մեջ իրենց ամակ, իրենց քրտնքի կաթիլը ունեն, եթե Մարիամը թարգմանեցի հանալի կերպով գիրքը, ապա Սերի տեկին հրաչոյի Փալանդուզյանը, ճիշտ եմ ազգանում ասում, այո, խմբագրեց և սրբագրեց գիրքը, ցավոք առողջական պատճառով ինքը այսօր ներկա չէ, ես իրեն չեմ ճանաչում, չէի ճանաչում անգամ իր քրոջը, և բայց գիտեի, որ քույրը գալու է, և խնդրեցի, որ ասենք, ունենք ինձ մոտենա, որ իմանամ ով է, այս սենց ենք մենք հայավարի աշխատում, առանց իրար ճանաչելու մեր գործը տանում ենք առաջ։ Ես շնորհակալություն եմ հայտնում հրաչուհուս, շնորհակալություն եմ հայտնում իմ բարը խնդրեմ այմենույթյան փոխանցեք, շնորհակալություն եմ հայտնում իրեն, որ հիանալի կերպով խմբագրեց գիրքը, հիանալի կերպով սրբագրեց գիրքը, և մեր բոլորի ծափահարությունները իրեն։ Հայուհի ևս, որը առաջին գիրքը մեկ
ազատվեց, սկսի որ բոլորը հայավարի է, ոչ մի դրամ, ոչ մի ումա, ոչ մի իմանաքս, հայավարի բարի ունի մարդու, մարդուր և ազնուր է, ոչ թե հայավարի ոնց որ հիմա մեզ է մարդուրից, դա այն է Բաղդասարյանից, ստեղ այս Եվս մի հայույի, Արմինե Թումանյան, որը էլի վեսբուկով մենք նրանչում էինք իրեն և ինքը ուվարկեց նկարազարդում, որը մենք տեղատվեցին գրքով, Արմինի ճան, դու գոնստեղ ես, հատը։ Մեկ տարի առաջ, ես գրքի վրա համագուներ մեկ ուրիշ մարդ, որոնք միշեր հիմա չկային։ Առաջի մարդը, որ ռուսերին գրքս խմբագրեց, տարասխանեց, տունգեց, Քրտլանջան, Քրտլանջան, որի արձեքում պնվեցին հեղատը Մարյամս, միրդերս, ուրախության գիտեմ, որ ներկայի այսօր Ալիսաճան, ողջում ու մենք ես, անցրած տարի երկինքը ռուսերեն գիրքը խմբագրեց և սարասխանելի բանստուկ ետ, մենք դացում չունեինք երշնորակայցում հայտնելու, այսօր մեկ տարի ուշացումով Մենք նելկա ծաղեք նելիրենք, երկերա չէ Հուզանեսը, ստեղա, հա։ Հուզան ճանշնուակարից ունք ես։ Հիմա տղամարդիկ, իմ շատ նամ բարեկամ Վիկտորը Հովանիսյան, հիտե ճանշնուակարից ունք ես։ Հանկարը հորմենք ճանաչում եմ, ներկա եմ մեր Մարատուկ տումբը, Երևան ճանաչներ է շնորհակալություն ձեր ջերմաճակության համար, Մարատուկ տումբին է շնորհակալություն։ Այստեղ նաև ներկայացնում են մեր գետասարդ նկարիչ Մանվել եմ իր նկարները, դու արդեն կմոտենակ կդիտեք, Մանվել ջան քեզ շնորհակալություն, քեզ ամենայն բարիքներ և մեր գետասարդ քանդակագործ Նարեկը, որի քանդակները ևս տեղադրված են այստեղ, այսինքն մեր երկրից հետո արդեն մեր գինոցման ընթացքում, կոնյակ և գինի խմել ընթացքում դուք ունեք հնարավորություն Մանվելի նկարներով հիանալ և ասենք Նարեկի քանդակներով հիանալ։ Սա է մանդակ։ Եվ մի բան էլ ժողովուրդ ջան, քանի չեմ մոռացել, մի հատ բուկետ ունենք այդտեղ, մի հատ բուկետ ունենք, չէ՞ կարծեմ։ Հա։ Մենք ունենք մեր շարքերում ամենատարեց մեր տիկին Ասյային, ով վերջին մի քանի օր առաջ իր 80-ամյակն էր տոնում, բոլորիս կողմից տիկին Ասյա, քեզ շնորհավորում ենք, ես շնորհակալություն ունեմ բոլորին, Բայինե ջան, Խմբագիրներ ջան, Խմբագիր ջան, Լուսակն Տպարանի աշխատակիցներ ջան, Վիկտեր ջան, նկարիչներ ջան, ձևավորողներ ջան, բոլոր շնորհակալ եմ, սա մեր բոլորի աշխատանքն է, շնորհակալ եմ, որ հայ եք, շնորհակալ եմ, որ իմ կողմն եք եղել, շնորհակալ եմ, որ միասին ենք այս գործերը անում, հիմա փոխանցեմ կամ անդշին։ Շնորհավորանք բոլոր խոսքերը լավ լսեցինք, դիսեցինք, հիմա պետք է ըստ կարգի ծայրատանք են մարկանց, ոգեր ուզում են արտահետվել, բայց քանի որ հանդիպումը ես եմ վարում, ես կոգտվեմ ինգ իրավում, առաջին ես երուտք ունենամ,
իսկ մեր քան կհանդուրժի։ Ես մի քանի նկատառում ունեմ ձեզ գրքի մասին ձեզ հետ կիսվելու, առաջին հայերեն լույս տեսնելու վերաբերյալ։ Իհարկե չափազանց ուրախ եմ, որ գրքը ի վերջո հայերեն լույս տեսավ, բայց այստեղ կամակ բայց ափսոսում եմ, որ հայերենը լույս տեսավ ռուսերից հետո, ընդհանրապես այս գիրքը նախ մեզ էր պետք, հետո էր պետք ուրիշներին։ Եվ վերնագրի մասին Յուրան ասեց, վերնագիրը իրոք շատ ճիշտ է դրված նախնյաց հետքերով, այսինքն սա հենց մեր նախնիների արասների հետքերն են, մենք պտտում ու ինչ-որ բան ենք փորձում նրա մասին հասկանալ, այդ իմաստով վերնագիրը դրին համապատասխանում է գրքի բովանդակությանը։ Ընդհանրապես մենք Յուրային դեռ շատ վաղուց իր առաջին գրքի լույս տեսնելուց հետո միշտ ասում ենք, այ եղբայր, ես ոնց կլինի, որ ռուսերենով ես գրում, բայց մեր մասին ես գրում, եկեք սկսենք հայերենից։ Ինքը միշտ ասում էր այո, այո, այդ այուն այսօր նոր իրականացավ, քանի տարի հետո թվաբանությունը ինքը կասի հետո։ Ես մաղթում եմ ընդհանրապես, որ իր հաջորդ գրքերը նախ հայերենը լույս տեսնեն, հետո թարգմանեն այլ լեզուների։ Սա առաջին նկատառումս։ Երկրորդ, այս գրքը լույս տեսնելը ընդհանրապես շատ նշանակալից է ինձ համար, հատկապես ինչով, տեսեք, մենք մինչև այս գիրքը արդեր ունեցել ենք հենց այստեղ մեր սեմինարների տարբեր աշխատությունների, տարբեր գրքերի շնորհ հանդեսներ անել, այստեղ ներկայ Արմեն Դավթյանը, որը ցույց տվավ, որ շումերենը պարզապես ինչ-որ ժամանակվա հայերենն է։ Մենք այստեղ ներկայ է Լեյլա Ստեփանյանը, որն էլ մեզ համոզեց, բոլորիս փաստերով համոզեց, որ ամբողջ պոլինեզիական այդ գազախմբի լեզուները ընդամենը շատ ավելի հին ժամանակվա հայերենի մի բեկորն են։ Ցավոք այստեղ ներկա չէ Գոհար Նիկողոսյանը, որը նույն կարգի ցնցող արդյունքներ ուներ ուգրաֆիննական լեզուների մասին, ստացվում է, որ ուգրաֆիննական լեզուները ինչ-որ ժամանակվա հայերենի բեկորներ են պահպանված։ Եթե այս բոլորը իմի բերենք, ցավոք ներկա չէ, ես չեմ տեսնում Համլետին Մարտիրոսյան, որը նույն ձևի գործեր ուներ եգիպտական արձանագրությունների հետ կապված, այս ցուցակը կարելի դեռ շարունակել տիկիկների գործերը այմարների վերաբերյալ եւ այլն, այսինքն դեռ ավելի փոքր ծավալի էլի բաներ կան։ Եթե այս բոլորը հանրակումարի եք դերում, ինչ է ստացվում, ստացվում է, որ մենք կամայական լեզու, կամայական մշակույթ երկիր մոլորակի վրա, եթե այսօր պեղենք, նրա մեջ խորքերում պետք է գտնենք հայկական արմատ, պետք է գտնենք հայկական հետ։ Այսինքն յուրայի այս աշխատանքը գալիս է դա հերթական անգամ հաստատելու, որ պարոնակ, որտեղ նայեք հայկական հետ կա, որտեղ նայեք հայկական արմատ կա։ Սա մի կոմից լավ է, մի կոմից էլ շատ վատ է, որտեղ մեր գործը շատ ազդում է պարտավորությունը, այսինքն մենք խնդիր ունենք պեղելու աշխարհի բոլոր մշակույթները, մեր հին բեկորները, մեր հին արմատների բեկորները այնտեղ գտնելու ժողովելու համար։ Շատ շահեկան կլիներ այս առումով, որ ինչպես օրինակ Լեյլան է անում պոլինեզական լեզուների վերաբերյալ, ինչպես Նիկողոսյան Գոհարն է արել ու գրաֆիննականների համար, օրինակ հենց մեկը զբաղվե հյակուտների լեզվով, եթե վստահենք, եթե Յուրան այդքան բան է գտել հյակուտների դիցաբանության անվանումների մեջ, հաստատ նրանց լեզվի մեջ ոչ թուրքական մասում պիտի լինի չափազանց լուրջ հայկական ենթաշերտ։ Ենթաշերտը այն մարդկանց, ովքեր տարել են ամբողջ մշակույթը։ Սա չարված գործ է, ես ուղղակի ասում եմ որպես բարի ցանկություն, ով կանի ասված իր հետ, դա շատ կարևոր գործ է։ Սա նաև նշանակում է, որ մենք հայերս ոչ թե մշակույթ ենք, այլ մի ամբողջ քաղաքակրթություն։ Մենք ժառանգորդ ենք մի շատ հին ժամանակ եղած քաղաքակրթության, ու դրա բեկորներն ենք մենք այսօր գտնում հեռավոր Սիբիրում, Պոլինեզիայում, Միջագետքում եւ այլն եւ այլն տարբեր տեղեր։ Այսինքն պետք է սա եւս այս աշխատանքը եւս մեզ բերում են համոզման, որ պետք է հայկական իրողության իրականությանը վերաբերվել ոչ թե մի իբրև մի ազգի, մի էթնոսի մշակույթ, այլ իբրև մի հնագույն քաղաքակրթություն, որը զարմանալի կերպով վերապրել է մինչև այս դարը, այդքան հին ոևէ այլ քաղաքակրթություն մեզ հայտնի չէ։ Սա եզակի դեպք է, ու սա այստեղից բազմաթիվ խնդիրներ են ածանցում, որ չափազանց շատ բան կա անելու հենց այդ տեսանկյունից ելնելով։ Ինչ վերաբերում է գրքի հայերեն թարգմանությանը, ասեմ իրոք ի պատիվ թարգմանչուհուն, ասեմ շատ գեղեցիկ հայերենով է գրված, շատ խրախուսելի է, որ այդպեսի լավ հայերենով թարգմանություն արված, թեպետ բնականաբար ինչպես ամեն գործ ունի նաև թերություններ, ու թերություն չուրերում միայն չարված գործը։ Ու ես թերություններից միայն մեկը նշեմ, որը ինձ համար սկզբունքային էր, օրինակ Սահա ազգի նկարագրության մեջ կա այդ
թվերի թվեր սանձեր ունենալու արտահայտությունը։ Չգիտես ինչի սպինա բարը ռուսերենից թարգմանված էր մեջք։ Մեջքը մամուլի ուրիշ մասն է, դա մեջք չի, դա թիկունքն է։ Այսինքն սանձեր ունեն թիկունքին, ոչ թե մեջքին։ Դա սկզբունքային է։ Եվ օրինակ շատ նման բաներ կան գրքի մեջ, որոնք չեն բացատրված ցավոք սրտի։ Օրինակ ինչ է նշանակում այդ թիկունքին սանձեր ունենալը։ Կարելի առաջարկ, բարկաց առաջարկել, օրինակ ըստ իս ես կարաջարկեի, որ դա կարելի է մեկնաբանել իբրև կապարջ։ Նետաձիգ ավանդույթ չունեցող ժողովրդի համար կապարջը թիկունքի վրա պիտի լիներ անհասկանալի առարկա։ Իսկ հայերը հնուց անդի հայտնի են եղել որպես աղնավոր, լավ աղնավորներ, մեր հայկի ավանդույթի մեջ են դակա, ու կապարջը, որը աղնավորի պարտադիր ունեցվածքի մի մասն է, ընկալվել էր նետաձգություն չիմացող մարդու համար, ընկալվել որպես ինչ-որ ուսի վրա մի անհասկանալի առարկա, նման է թևերի, շատ նման է թևերի։ Սա կարելի է որպես աշխատանքային վարկած ընդունել և փորձել է սրա մասին ինչ-որ բան զարգացնել։ Եվ նման շատ բաներ կան այս նյութի մեջ, որոնք արժեր, որ զարգացվեին, փորձ արվել, բացատրել։ Մի բան ևս ասեմ, մեր սիրելի Յուրան չափազանց պես հասած թանկարժեք ոսկու երակ է գտել, չափազանց շատ նյութ կա մեզ հետ կապված, և ցավոք սրտի չափազանց շատի չափազանց քիչ մասն է, մենակ մատը դրել վրա, մնացած են կողքով անցել է, հարուստի նման, որ ասում է դա հաշիվ չի։ Ճիշտ է, կարող ես դու շատ հարուստես, բայց էդ էլ է հաշիվ։ Մեզ համար բոլորը թանկարժեք են, որտեղ մեր հինգ մշակույթի, մեր հինգ քաղաքակրթության բեկորներն են։ Չափազանց մեծ ընդհանրություններ կան մեր սասնած ծառերի, մեր հրաշապատում հեքիաթների, բազմաթիվ դրվագների հետ, ու արժեր, որ այդ բոլորը վերստին շրջանառվել, դրվել, քննության համեմատվել։ Մի խոսքով, ինչքան որ այս գործը շատ լավ գործ է և շատ լավ բան է արված, նույնքան էլ շատ բան մեզ հրապցնում է, որ դեռ պետք է անել։ Այսինքն սա մի կողմից ուրախանալու առիթ է, մի կողմից էլ մտահոգելու, թե ոնց եմ տակից դուրս գալու։ Այնպես որ ես ասում եմ, Յուրան դեռ շատ անելիք ունի, շատ պարտականություններ ունի, պետք է անի, և դա վերաբերում է նաև ոչ միայն, նաև բոլորիս։ Այնպես որ մենք ես իրեն մաղթում եմ նոր հաջողություններ, նաև ես ասպարեզում, որտեղ անելու բանը չափազանց շատ է։ Ես իմ ասելիքը իհարկե շատ է, բայց ես քանով կսահմանափակեմ, հիմա ովքեր են, որ կուզենան ելույթ ունենալ։ Ես առաջինը մեր սիրելի Հրաչյա Հակոբյանին ձայն կտամ։ Շնորհակալություն, շնորհավորում եմ բոլորիս։ Հյուրան Շատարյան ներողին այս գրքի հետ կապված հարցերի մասին խոսելը, այն հանգամանքը, որ այս գնալով փոքրացող Երևանում ու գնալով փոքրացող Հայաստանի մտավորականության մեջ մենք այս քան մարդ գտել ենք իրար և շաբաթը մեկ կարոտում ենք իրար և ամբողջ մնացած օրերը ինչ ենք անում, երազում ենք, թե երբ կգա ինքնաբանի օրը։ Հյուրանյան, մեծ շնորհակալություն քեզ, որ ես ոչ նորիվ և քո աշխատանքի արդյունքում ունեցա այս համակեցությունը, ունեցա այս ընկերականությունը և այստեղ կարծում եմ, որ այն օրինակը, որ դու տվեցիր այս գրքի ծագման հետ կապված, որ ամեն ինչ արվեց հայավարի եղբայրաբար միմյանց օգնելով, ես համոզված եմ, որ այստեղ բոլորն էլ այն մարդիկ են, ովքեր ոչ թե կարիք չունեն, կարիքներ շատ ունեն և բոլոր ունեն, բայց նրանք կարող են հաղթահարել այդ ամենը և օգնության ձեռք մեկնել իրենց ընկերոջը, որ շատ հրատապ հարցեր ունի լուծելու և այս պահին նրանք կարող են բոլորովին դրամական խնդիրներին չընդրադառնալ։ Առաջինը հենց այդ քո հատկանիշների համար, որ շատ դժվար է Հայաստանում կազմակերպական գործ վարել, շատ դժվար է Հայաստանում այսքան մարդու քեֆով գնալ և մնալ անյեղծ, ինքնուրույն, ինքնական և անկրկնելի։ Շնորհավորում եմ, ուրախ եմ դրա համար։ Անդրադառնալով աշխատանքին, էլի մի փոքր էքսկուրս եմ ուզում անել։ Մեր ժողովրդի լավագույն ներկայացուցիչները իվաղուց անդի զրկվելով ինչ-ինչ հանգամանքների բերումով զրկվելով մեր նախաքրիստոնեական պատմությունից, մեր ունեցած նախքին մշակութային զարգացումներից, այդ մշակութային զարգացումների տարածումից, թափից, խորությունից և բարձրությունից, ինկատի ունեմ միջև աստղերը և այլն,
Այս ամենի վերաբերյալ գիտելիքի համակարգի կորստից հետո, որը տեղի ունեցավ մեր իսկ մասնակցության, որովհետև եթե ասում են կացինը, եթե պոչը հայտից չլիներ, այդ կացինը ծար չէր կտրի։ Ուրեմն, այն ինչոր տեղի ունեցավ Հայաստանը, քրիստոնեության հետ կապված, նաև մեր ինքնավոչ ընչացման, Փյունիկ թռչունի պես ժամանակ առ ժամանակ իրան կրակով տալու, կրակի միջով ոց կտալով անցնելու և կենթանի մնալու ու ողջամիտ մնալու, կարծեք թե մի մարմաջուրի մեր էս ժողովուրդը։ Եվ այդ օրերին քրիստոնեական մտայնության համատարածոյի մեջ ես նշմարեցի մի հզոր անհատականություն, դա խորենացին է։ Ինչն էր խորենացու մեծությունը, այն ամեն ինչ, որ արեց իր գրչի զորության, եղեգնյա գրչի, դա իհարկե մնում է անգերազանցելի և ինչքան էլ, որ նրան վատաբանեն մեր թշնամիները, նրան թիրախ դարձնեն, ինչու որ դեռ նա թիրախին կպել էր դիպուկ ձևով, այն ամենայնիվ նա մի շատ հետաքրքիր մեթոդաբանության հիմքը դրեց։ Ինչ-ինչ աղբյուրներից իմանալով, քաջատեվյակ լինելով և ամենակարևորը անձամբ համոզված լինելով, որ հայկական մշակութային անցյալը այնքան զորեղ և հագնացած է եղել իր մեծությամբ, իր թիրախի մեծությամբ, իր նշանակետով և իր ծավալով, որ նա չէր կարող հետևանքներ և արձագանքներ չթողել հայ էթնոսին շրջապատող մյուս էթնիկական միավորումների մշակութային ժառանգության մեջ։ Եվ նա առաջիններից մեկն էր և հենց առաջինն էր մեր այս նոր քաղաքակրթական ալիքում, որ ձերք մեկնեց դեպի օտարամշակույթները այնտեղից փշուր հավաքելու համար մի մեծ կանվա, մի մեծ խճանկար, որի գույների և ձևերի ու ֆորմաների հետագա զարգացումների մասին ինքը գուցե թե դեռ այդքան պատկերացություններ, բայց ինքը ուներ նպատակ և այդ նպատակը ինքը իրագործեց։ Այնուհետև մենք տեսանք, որ մեր բոլոր երևելիները ընտրեցին այս ճանապարհը, հավանեցին այս ճանապարհը և գուցե թե սա իսկապես միակայն ճանապարհն է, որ մենք պետք է մեր դատարկ էջերը, դատարկ պատերը լցնենք այն որմնանկարներով, որոնք առայժմ գուցե թե հանդես են գալիս որպես պատճենումներ, որովհետև այլ մշակույթների արձագանքներն են, բայց նույնիսկ այդ պատճենումների ֆոնի վրա մենք արդեն տեսնում ենք որոշակիորեն ուրվագծվող մի հրաշալի մշակութային անցյալ։ Այն հանգամանքը, որ այստեղ նշվեց, չեմ ուզում կրկնված լինել, նորից սրա հետևանքներ և Արմենը, և Համլետը, և մեր Լելան, և շատ-շատերը, ովքեր այստեղ ներկայացնում են այս առաջընթացը, նրանք նույնպես հայկական արմատներն են որոնում, օտար, Արմեն ես մի բարձը որեցրեց, որ օտար կոն հետո է հայալացել հայերենում, շուբերենում տար էր, և մենք ունենք բազմաթիվ բարել, որպես տար է հենց է տարն է, որ տարբերելու և հեռանալու մասին է խոսում։ Ու խոսքով, այս ակունքներից ներկրելու բջիջ առ բջիջ, բյուրեղ բյուրեղ և կերտելու այն պայքերը, որին արժանի է, որ այդ ժողովուրդ ունենա։ Գուցե թե սա, գիտեք ինչ այն պրոյեկտումն է, որը անցնում է Ոսմնյակի միջով, առարկան, թափանցում է, անցնում է Ոսմնյակի միջով, ֆիզիկոսները շատ լավ գիտեն այդ պրոցեսը, հետո ստացվում է առարկայի շրջված կեղծ պատկերը։ Եվ այս շրջած կեղծ պատկերը շրջված է, թե կեղծը կարևոր չէ, թողնա լինի այդ մշակույթի պատկերը։ Այսօր արդեն անդրադառնալով աշխատանքին, պիտի ասեմ, որ Յուրա Սարգսյանը արդեն հանդիպել է այն ուժերին, ովքեր փորձում են օտարել այս ստեղծագործությունը, ժողովրդական այս ստեղծագործությունը իր իսկական ակունքներից։ Արարատ կկոչեմ, Պայքալ Արարատը չգիտեմ ինչ, այնուամենայնիվ Արարատ կկոչեն, թե Արարատը կկոչեն, դա նույն ձևով է մենք մեզ հասկանալի և շատերին է դա հասկանալի, այնուամենայնիվ դրդիր հետևյալում է, որ խոսքը գրում է մի ժամանակների մասին, և որ Արարատյան դաշտավայրը եղել է ջրածածկ։ Ես կարծում եմ, որ հենց
շատ ավելի վաղ ժամանակների համար, որ ներկայացնում է Լենա Ստեփանյանը, նույնպես Արարատ եղել է գերազանց։ Եվ այնտեղ Պոլիմեզյան քրզներ գնացողները գնացել են նավարկելով, որտեղ այդ ժամանակներում այդպիսի հեռակառավար տարածություններ կտրելը քարավաններով և այլն շատ ավելի կարապալի և դժվար էր, բայց այն ամենայնիվ դա տեղի ունեցել։ Սողնենք պատմության։ Յուրաքանչյուր միգրացիա իր հետ տանում է շատ-շատ բաներ, մշակույթ, լեզու, ստեղծագործություններ, տնայնագործություն, անասնապահություն, ընտանի կենդանիներ ունենալու և պահպանելու արվեստը, երկրագործություն, աստղագիտություն և այլը, և այդ ամենը գնացել հասել է հեռավոր երկրորդի այսօր։ Այսօր այնտեղ մենք տեսնում ենք, որ ժամանակը սուղ ես չեմ կարող շատ խորանալ, բայց անգլիացիները, որոնք թարգմանել են դա ՅՈՒՆԵՍԿՕ-ի կողմից և հրճակել են որպես հոմերական ստեղծագործություններին համասար մի գործ, ես կասեմ ավելին, որտեղ հոմերական ստեղծագործությունը, որքան են նա փառահեղ և հարուստ և մեզ համար նշանակալի, նշանավոր, այնուամենայնիվ նա մի իրադարձության պատմություն է անգյունում, անգյունակարում, ընկած է մի որոշակի իրադարձություն։ Այստեղ Յուրան շատ լավ ճիշտ նշեց, որ մենք գործ ունենք տիեզերակերտման, տիեզերաստեղծման, աշխարհակերտման, այդ ամբողջ կաղապարավանության հետ և այն ինչ որ վերևն է, ինչպես մեր Արմինն է ասում Արթուրը, այն նույնն էլ ներքևն է այս սկզբունքով, Արմենն էլ այսօր ասեց իր 111 տողի մասին, որ գյուղատեսական աշխատանքների նկարագրությունները սկսում է աստղից։ Եվ այդպես էլ պիտի լինի, որովհետև այո, այն ինչ վերևն է, իջեցվում է երկրի վրա և այստեղ այդ բոլորը մարսվում ու դնում է, եթե ուրիշ ոչ մի բան չհաշվենք, աստղերը եղել են հողագործ մարդու, անասնապահ մարդու, այս երկրի վրա այդ տառապանքները քաշող մարդու օրացույցը, եթե ուրիշ բան չանենք։ Ես շնորհավորում եմ Յուրային այս գրքի կապակցությամբ և ցանկանում եմ, ասենք ուրախությունը մեր բոլորի համար լինեն, մեր բոլորի համար շատ կարևոր նշանակություն ունի, նրանք, ովքեր այս օրերին չեն զբաղվում հարստություն դիզելով նյութական աշխարհում, նրանք պետք է մտածեն հարստություն դիզել որ հոգևոր աշխարհ։ Եվ ես կարծում եմ Յուրաքանչյուր այս գրքով դուք շատ մեծ հարուստ ես, մեծահարուստ ես, ու ցանկանում եմ, որ ձեր հարստությունը գնալով աճի և նախ շնորհավորում եմ, ուրախ եմ, լավ գիրք ա տպագրվել։ Երկրորդ, մեզ համար շատ կարևոր է, որ հայ հասարակությունը, մենք մենակ մեր էպոսից ենք տեղյակ, որպես կանոն, և տեղյակ չենք լիքը շատ թանկարժեք էպոսներից աշխարհի, որտեղ գրեթե նույն բանի մասին են խոսում, եթե խոսքը վերաբերում է աշխարհաստեղծմանը։ Այս իմաստով այս գիրքը նաև կարևոր է հայ իրականության համար արժևորելու, անկախ նրանից հայկականի հետ ինչքան կապոնի թե չէ, ընդհանրապես այսպիսի կարևոր ու պայմանական օրոխանել ամանենք էպոս, ահա այսպիսի էպոսի վրա ուշադրություն դարձնել է։ Մյուս կողմից մենք գիտենք, որ ինչքան գնանք դեպի խորքը, դեպի ակունքները, այնքան ակնհայտ են դառնում ընդհանրությունները, բայց կան դեպքեր, երբ որ մենք գործում ենք մեկուսացված որոշակի ինչ-որ ժամանակահատված ու մեկուսացված հանրության հետ, այս դեպքում ավելի լավ են պահպանվում, այսպես կոնսերվացված շատ հետաքրքիր բաներ են պահպանվում, ինչպես օրինակ Պոլինեզիայի պարագայում, մեկուսացվածությունը շատ ավելի շատ է պահպանում, քան այն շփումը, որ օրինակ ունեցել ենք մենք հայերս, այլ հարցը, որ մենք կարողացել ենք պահպանել։ Ես մի քանի հոգու պատմել եմ, իմ կյանքի ամենամեծ շոկերից մեկը էր, երբ որ ես Միացյալ Նահանգներում էի, Արթուր Արմինը այստեղ չի թողնի սուտ խոսել, ուրեմն իմ ընկերները, ոչ Արթուրը, ինձ տարան մի տեղ, որտեղ հնդկացիները, ամերիկացի տեղի հնդկացիները, իրենց ոնց որ մեր այդ բան վերնիսաժը, այդպես իրենց սուվենիրներն էին ծախում, և մի փոքրիկ այսքան կարպետ էր վաճառվում, ինչ է շոկ, որտև միլիմետրի
եւ գույնի ճշտությամբ սանտիմետրի չէ, միլիմետրի։ Այդ կարպետը կրկնում էր, այդ մի կտոր կարպետը կրկնում էր մեր տան կարպետը։ Այդ իմ տատն էր գործել իր աղջկա, այսինքն մորս համար որպես օժի։ Ես այդ կարպետի վրա եմ մեծացել եւ անգիր գիտեմ այդ ամենի նախշը, ամենի գույնը, դրա վրա եմ մեծացել իմ ամբողջ կյանքն անց։ Ու ոնց որ այդ կարպետից մի կտոր ուղակի կտրեն մկրատով տանեն հնդկացիները ծախեն որպես իրանց ազգային մշակույթ։ Սա էս օլոխոները մեր էպոսի հետ մոտավորապես նույն հարաբերության մեջ են, ինչ որ այդ տատիս գործած կարպետը ու այդ հնդկացիների կարպետը։ Չմոռանանք, որ այդ հնդկացիները հենց այստեղից են, հենց այդ Յակուտկա, Յակուտիա Չուկոտկա, այդտեղով են անցել դեպի Ամերիկա։ Այժմ ես կարծում եմ, որ սա շատ կարևոր դիրք է եւ կարևոր է ընդհանրապես մեզ համար ուսումնասիրել բոլոր աշխարհարարման տիեզերաստեղծման բոլոր էպոսները, նաեւ մերը հասկանալու համար, նաեւ հասկանալու համար որոշ հատվածներ, որ իսկապես մենք մոռացել ենք կամ գիտեք, քան տարբերակներ են գրի առնվել էպոսի, բայց հնարավոր է, չէ՞, որ մեր երկու տարբերակում ինչ-որ բաներ մոռացած լինենք։ Մենք պիտի հաշտվենք այն մտքին, որ եթե դու ուզում ես երկար ապրես, համ ուզում ես միլիոն տարի ապրես, համ ուզում ես ոչ մի չկորցնես ու ոչինչ չմոռանաս, այդպես չի լինում։ Մենք որ երկար ենք ապրել, այնուամենայնիվ ինչ-որ բաներ մոռացել կորցրել ենք եւ այդ բեկորները հաստատ համոզված են այլ էպոսներում պահպանվելու են եւ օլոխոները փայլուն օրինակ են, ուղղակի փայլուն օրինակ են մեր ինչ-ինչ կորած հատվածների, շատ փոքրիկ հատվածների, բայց նաև հսկայական կտորներ ուղղակի կրկնում են մեր էպոսի սյուժեները։ Այսքանով շատ արժեքավոր է սա եւ պետք է շարունակել այս ուղղությամբ աշխատանքները։ Ես շնորհավորում եմ գիտական հաջողության համար։ Կարծում եմ, որ ինչ որ ամբողջական հոլոխոմենի ինչ պարզ է, որ ամբողջական հնարավոր չի, բայց ինչ որ ամբողջական տարբերակ այնուամենայնիվ արժի առանձին թարգմանել եւ հրատարակել, այդ էլ առաջարկ խնդրանք մեր թարգմանչին, չգիտեմ իր կյանքը ոնց է ինքը պատկերացնում, բայց ես էգոիստաբար կուզենայի պատրաստ լինել կարդալ։ Այսքանով շնորհակալություն։ Հաջորդ ելույթի համար հրավիրենք Հովհաննես Պիտիկյանին։ Ես ուզեի նախ շնորհել այս ներծողին, որովհետև թարգմանությունը բավական հաջող է, թարգմանությունը բավական հաջող է, և կարդացում եմ մի շնչով։ Ես օրինակ այդ գիրքը վերցրեցի ու չկարողացա կտրվել մի օրում, դրիվ կարտացի, չնայած չան զբաղված էի, հազար գործ կար։ Չապացոյեպես է գրված, ոնց որ բնագիր էին։ Իհարկե հայերը միշտ ունեցել են լավ թարգմանություններ, բայց ամեն անգամ, երբ որ շփվում ես տենց հաջող գործի հետ, հնարավոր չի թափցնել հիացմունքը։ Ես էլ ամենի նման կուզեի, որ ունենային քիչ թե շատ համահավաք պատկերացում, այսինքն ամբողջացրել ես գործերը և ուրեմն վերահրատարակվել հայերեն, չգիտեմ ռուսերեն ինչքան է այդ համահավաք, այդ տեքստերը, և համահավաք բնագրին հետ, որովհետև թարգմանության մեջ շատ երևում էր, որ ռուսերենից թարգմանություն լինելու պատճառով շատ բաների իմաստներ, ուրեմն պետք էր անպայման նայել բնագրում, թե ոնց են դրանք հնչում, որտեղ շատ էլի նոր շերտեր կպեղվեին։ Եվ ցավում եմ, որ ռուսերեն թարգմանության մեջ կար բառարան վերջում, չգիտեք ինչի, հայերենի մեջ այդ բառարանը համված էր, դրա փոխարեն նա մի քիչ ավելի շատ դողերի արանքով այդ բառարանի եղած նյութի մի մասը լրացրել էր, բայց արժեր, որ բառարանը առանձին դա շատ կլրացներ գործը։ Երևի այստեղ ժամանակի խնդիր է, կարծում եմ։ Բայց ես անպայման ուզեի մի քանի խոսք ասել հեղինակի մասին։ Ուրեմն սա Յուրի Սարգսյանի հերթական գիրքն է, եթե հիշենք նրա առաջին գիրքը, կոչվում է Կտոր Դիտակոր Արմենին, որ ինձ համար
դա հայտարարություն է, երբ որ տեսա, որ մեկը, որը մեծ մասամբ ծառայել է Ռուսաստանում, հանկարծ հարց է դրել, պարզի թե, եւ դրան հուշել են կողքի իր գործընկերները, թե այս հայերը ինչ ինքեր ունեն, ով են, այդ ժամանակ հանկարծ նա արտնացել ու սկսել է բեղել, հա, բեղել է հնեաբանի պես ժամանակները, այդ ձեռքի տակ ունեցել է ոչ թե հող, այլ գրականությունը, ու լինելով մասնագիտությամբ քննիչ, նա փաստորեն քննության է ենթարկել արդեն քննված, օրինակ, շումերական պոեմները, ունդեղ հայտնաբերած շատ նոր շերտեր, հետո արդեն բևեռախույսի պես լայնացրել է իր հետազոտությունը, ասել մինչև բևեռի արդիկա, հա, դրա համար ես ողջունում եմ նման մոտեցումը, ու ամեն անգամ զարմանում, որ ճեղաստեղը մարդ կարող է ինչեր ի հայտանել իր սուր հետազոտող մտքի ու ենթուզիազմի հաշվում։ Ես մաղթում եմ ամենայն հաջողություններ նորանոր, երկրորդ գիրքը Դայն Արարածկի խոր, որ ասեցի, ընդեղը չումերական նյութն էր, պեղված հենց աշխարհաստեղ ծառումով, չնայած 19-րդ դարից այդ նյութի վրա շատերն են աշխատել, բայց այդ քննիչի հայացքից չի, ուրեմն Ֆիլիպել, այն շերտերը, որոնք անմիջապես առնչվում են եւ մարդու արարման եւ մեր հետ։ Հետո գալիս է Ստան Զաբետի Բաքու նույն ուղությամբ, հետո արդեն գալիս է այս իրավունքների պեղավայրը։ Շնորհակալություն Գյուրասարյանին, ցանկանում եմ նրան կորով առողջություն, որ ես գործեր առաջ տանի, նա պաստորեն մատնանշում է ուղղություն, թե ուր պիտի գնա ակադեմիական գիտություն, եւ ես վստահ եմ, որ շատ ակադեմիական հետազոտումներ, հա, նոր արժունով ըստ իրենց մասնագիտական խորության այս հարցերը նորից կվերանայեն, բայց դրա հիմքում այդ առաջին դեպրոցը։ Հաջորդը մեր ցուցակում դիտի Լելա Ստեփանյան։ Որը բավոք սպասված է, ես մոտ Գյուրից մենք շատ ակնկալիքներ ունենք, անպայմանել ունենք ակնկալիքներ։ Ես նորից չեմ կրկնի արդեն բազմիցս ասված խոսքերը, որ մենք ինչ մշակույթ ենք ունեցել, ինչպես ենք այն բաշխել ամբողջ աշխարհին, ինչպես ասում են, այդ Արարատ բառը հենց գուցե ավելի ճիշտ ունենք, քան Արարատը, որովհետև ինչ փոքր ուղղակի, որովհետև մակդիրները շատ ավելի հին են, քան տեղահումները, դա մակդիր է, Արարատ, և շատ հնարավոր է, որ ես այդ նախաստական ծովը, օվկիանոս թե ծովը, ես իրենք Արարատ են կոչել, դա մենք Արարատորեն նրանից բաշխել ենք ամբողջ աշխարհին, և ես այնպիսի մի պատկերացում ունեմ, որ կարծես թե այներ բանաստեղծն ասում է, բոլոր գետերն աշխարհի դեպի ծովերն են ոսում, բայց ժամանակին այդ բոլոր գետերը սկիզբ են առել հենց այդ նախնական ծովից, տարածվել են աշխարհի չորս ծագերը, և այսօր ժամանակն է, որ փոքրիկ վտակների տեսքով կարծես նրանք հետ են վերադառնում դեպի այս կամաց-կամաց, կարծես թե չեմ ուզում ասել, ցամաքող, բայց տարը իրականությունը դա է ասում դեպի այդ ծովը։ Գիրքը կարդացել է մեկ շնչով, իսկապես հրաշալի թարգմանություն է, Մարիամ Գրան, շնորհավորում եմ քեզ, և համոզված եմ, որ դու շատ մեծ ապագա ունես որպես թարգմանություն։ Մի փոքրիկ բան ասեմ, ուրեմն Տիկին Արուսյակին փոխանցել էի գիրքը, հետո այսօր պարզվեց, որ ինքը չի կարող գա, ես խնդրեցի, որ գիրքը հետ տա, ասացի, ես չեմ հասցրել ոչ մի գրառում բան կատարել, խնդրում եմ, ասեցի, արի վերցրու, վերցրի մտա խանում, հերթ էր, ասացի, կներեք, ես շտապում եմ, եթե կարելի է, ինձ սպասարկեք, Վետկինը ասեց, ուր է շտապում, ասեց, կամ է հերթի, ասի, ես գրքի շնոր հանդեսն է, ես պետք է հասցնեմ գնա, ասեցի, ինչ գրքի, ասացի, ինչի մասին է, ձերքիցս խմեց, սա արդեն շատ խոսում, հաստ է գրքի մասին,
Մասայնը կամ դարձա գորվան մեղավորի։ Ես ու նա իմա ուրիշ ինչ կասի։ Բարեկամներ, շնորհակալ ենք ներդրումների համար, չձանձրացնենք արդեն ամեն ինչը, հազարամյակներից ենք խոսում, բեռը ծանր է, դրա համար ասենք, այդքան բեռ միանգամից մերուսերին չվերցնենք, իհարկե մի քանի մարդ են հասել գրքերը ծանոթանալ, հույսով եմ, որ ձեր կբերեք, կծանոթանաք, դարիճի վերջում իմ երեք վերջի գրքերի հեղինակային վաճառքն է, Տվարցի Հայ, Նախնյաց հետքերով և Տայնի Արարածկի Գոր։ Տղաների մոտ կարող եք ձեռք բերել, հետո արդեն ես կմակագրեմ։ Մինչ ասենք մեր ավարտին հաստել է, երբ բար ասենք ես երկներին։ Ինչու ասենք սա իմ առաջին գիրքը և ինչու արդյոք ես իմ գրքերս հայերեն չեմ գրում։ Բազմուցս պատասխաններ եմ, նորից պատասխանում եմ։ Սկզբնախ բյուրների պրոբլեմն է և իմ կրթության պրոբլեմն է։ Ես իմ բարձրագույն կրթությունը ստացել եմ Մոսկվայում և Ռուսերեն։ Եվ ասենք այն աղբյուրները, որոնցից ես սնվում եմ, որոնցից ես օգտվում եմ, հայերեն չկան, այդ թարգմանիք։ Ունենք լեզվի, ակադեմիա, ինստիտուտներ և այլ, այլ, թարգմանիք այդ սկզբնախբյուրները, որ մարդ կարողանա կարդա, կարողանա օգտվի։ Հայերեն չկա ոչ օլոնհով, ոչ կենում է ելիշ, ոչ շումերական էպոսներ, ոչ մի բան չկա, թարգմանիք, ժողովուրդ, մենք հայերեն գրենք, սա մեր։ Հետո գրկում իմ լեզուն ռուսերեն էր։ Նպեն նպատակը ասենք, որ թե հային ասել է, թե հայն ով, այն նպատակը հովիկի ճիշտ էր նկատել, ինձ իմ առաջի գրքի առաջի տողերն է։ Իմ նպատակն էր հասկանալ, ես հասկանամ ով եմ, որ հայ եմ, և հետո ասենք իմ ընկերներին, ով այդ հարցին ստվեցին, շատ պրիմիտիվ սրճանում նստած, թե այդքան հին եք, ամեն առաջինն եք, ինչի եք այսքան փոքր, ինչի եք այսքան քիչ։ Դուարի պատասխանի հարցին, եթե այդքան հին եք, այդքան առաջինն եք ու նախաստեղծն եք, ուրեն ձեր թագավորների բանակները, ուրեն ձեր թագավորների թագերը, ուրեն նրանց գերեզմանները, ուրեն… Ոսորները… Դե, մենք նաբանությունը արդյունները շատ ունենք կխմենք, հարցը դա չի։ Բայց հարցեր են, որոնք օբյեկտիվ է, մենք մի օբյեկտիվ ունենք, ոչ թե զգացմունքային այդ հարցերի պատասխանները կարողանան ունենալ և տալ, և ոչ թե ամեն մեկս մեր էմոցիայի, մեր ինտելեկտի մակարդակով ոնց հարմար են գտնում, այդպես էլ տալ։ Սա առաջինը, ավարտականի արդյոք ես գիրքը գրքից վերջում գրել եմ, ոչ բարեկամներ, սա ընդամենը առաջին քայլ է, ոչ մասնագիտական կոպիտ ասած քայլ, սա իմ քայլ է։ Ինձ համար զարմանալի է ես շերտը պատմական, ես պարտքս համարեցի դա անել, հայերը չէին, եթե չլիներ թարգմանիչը, եթե չլիներ խմբագիրը, հայերը չէին, սա է պատճառը։ Ես արդեն մի փորձ ունեմ, իմ Տայնի Արարածկի գիրքը փորձվել է թարգմանվի հայերեն, թարգմանվել է և ինչեր իմ մոտ դարակում գցած ասկի, չգիտեմ թե որտեղ եմ, քանի ես ինքս չեմ կարում դա կարդալ։ Ինչ մնաց ատպագրեմ, ձեզ ներկայացնեմ։ Սա է հարցը, անկեղծով են ասա հարցը։ Ինչ վերաբերում է հարցերին, որոնք բացահայտված չեն։ Սարսափելի շատ են այդ հարցը։ Ու ես անկեղծով են ասում եմ, մի պարագայում իմ գիտելիքները չեն բավարարում դրանք բացատրել։ Ասում եմ անկեղծով են։ Այնտեղ բանասեր է պետք, էպոսագետ է պետք, լեզվաբան է պետք, մյուս պարագայում իսկապես չկա բացատրություն, այո կարիք եկա բնագրի հետ համեմատելու, բայց դա արդեն ակադեմիական աշխատանքը, դա յուրիսակցիայի աշխատանքը չէ։ Դա արդեն են մարդկանց, ովքեր բյուջեից աշխատավարձ են ստանք, ովքեր իրենց գրպանից չեն դնում փողը գիրք տպագրելու, ով պետպատվիրով է գիրք տպագրում, ով կաբինետ ունի աշխատելու համար, և որ թե իմ նման մարդ, որ ասենք իր գրպանից է փողը դնում և իր գրպանի փողով է գիրքը տպագրում։ Դա շնորհակալ եմ, որ այս մարդիկ ոչ մեկը ոչ մի բացատրություն ինձանից չի ուզել, սկսած ձեզ ոչ մեկը։ Եվ այդ մարդիկ է փողոզին, գիրքս ինչ կարժենար, կամ ես ընդունայի վիճակի կլինեի դա թարգմանը ել, տպագրել, գրախանութը մի աշխարհ կորած մի հատ գրախանութ ունենք ամբողջ Հայաստանում։
Սա է ռեալ իրականությունը, հայեր ջան, մեր ռեալ դար իրականությունը։ Օրինակ այս գրքին սանձեր, այո, ռուսերեն թարգմանում է Սպարոզիմի Զասպինոյի, չունեն բացատրություն, միակ բացատրությունը, որ կարողանում են տալ համեմատելով Օլոնկոյի մյուս նյութերի հետ, նաև որ քանի որ այստեղ արևի մասին է խոսքը, քանի որ իրենց մոտ արևը նաև ընկալվում է որպես սպիտակ ձի, անգամ արարիչ հյուրում Հայտոյոն, արարիչ աստվածն է անկալվում որպես սպիտակ ձի, այդ սանձերը երևի արևի ճառագայթների բանի հետ, ձեզ մեր ավստրացիա են ներկայացնում, չունեն, այո իսկապես արժի, որ բնագրով դա միավերցվի, ինչի դա ասում եմ արժի, դեզ ես Հայաստան բառը նոր օրինակը բերեցի, եթե Հայաստան վայրը, որը ասենք է, իսիխը տոնակատացունը կատարվում է, կարթակ ու դրա մասին թարգմանված տարբերակում, կկարթակ զմլյա կամնի, իլի զմլյա ոտ, բայց բնակրում հնչում է Հայաստան, այո, սա էլ տենց, ժողջան, ես ուրախ եմ, որ հիկը ձեր դուր կգա, ուրախ եմ, վստահ եմ, դուր կգա, վստահ եմ, որ կենեն քննադատություններ, թեն դրամայր հավաքվել են, աղաչում եմ և Աստծո և ձեզ թող ծնվի ավելի իմաստուն մարդ, թող ես նյութը ավելի խորուշ ու լասերի, սա առաջին սիգնալն, առաջին զանգը, թող ես ուղղությամբ գնանք, ես ենք իմ ճանապարհը շարունակեմ ձեր աջակցությամբ. Եթե հարցեր կան թեմայի շուրջ կընտրում եմ, որից հետո մենք ստեղ ունենք Երևան ալկո գործարանի կողմից տրամադրված նրանգինի և կոնյակ, հիմա կանցնենք այդ գինի ուտմանը, մի օրինակ կդնենք երևի ստեղ, մի օրինակ իմ գրքերից, ու կցանկանա այդ օրինակի վրա թող մակագրի, ու մենք այդ օրինակի վրա կկատարենք նրանգին ու գինի ուտմանը, նույնիսկ շնորհակալություն Երևան ալկոյին, որի հիմնադիրը այստեղ ներկա է, որի գինեգործը այստեղ ներկա է, իրենք են տրամադրել և մեր ես նրանգինի և ես կոնյակ, եթե հարցեր կան ինձ խնդրեմ, մանցնենք մեր գինի կոնյակ խմելու։ Սա մեր վերջի հանդիպումն է սարի, սա մեր վերջի հանդիպումն է բարեկամներ ջան, բոլորի թիմա, բոլորս մեկ-մեկ ու կշնորհավորենք մեր գարիք նոր տարին և կհանդիպենք արդեն մեր արարի հիմնադրամին շրջանակներում մարդ ամսվա առաջի 5 շաբթին, դա կարծեմ հենց ամսի 1-ի Գրիգոր ջան, և քանի որ նոր տարի գալիս, իսկ մեր մոտ մեր տոմարակետն է, մեր տոմարով, հայոց տոմարով համաձայն, կասես ի՞նչ նոր տարի է, հարցեր կան ինձ, չկա, դե ուրեմն քննարկեք մարդին, հանդիպենք, որ ասեմ, քննարկեմ ասեմ գինի կոնյակ, ես մի երկու տող եմ ավելացնեմ, դարձյալ հանդիպում վարորի իրավունքով, այստեղ այդ մասին ոչ ոք չասեց, լրջան մատվեց, մի քանի օր առաջ մեր սիրելի Լուրայի ծնունդյան օրն էր. Ուզում ես առաջի հետ շնորհավորում եմ իմ ծնունդը, սա շատ լավ արդյունք է։ Եվ մնացած ամեն ինչի զատ իրեն մաղթում բազմաթիվ գրքային գրական հաջողություններ, մնացածները ինքը թող որոշի։